օգտագործվում է այսպիսի մի միտք, որ պետական սահմանի շրջօրյա հսկման և պահպանման բարելավման, այդ թվում նաև էլեկտրոնային համակարգերով և ծառայողական կենդանիներով շներ, ձիեր և այլն։ Խնդրեմ մի հատ ասեք իսկապես ձին պետական սահմանում ինչ բանով է օգտագործվում, շները դեռ հասկանալի են սահմանապահ հատվածի վրա, և այլնի մեջ էլ ինչ կենդանիներ են մտնում, ու վերջին հարցը վերաբերում է արդեն բյուջետային հատկացմանը։ Ուրեմն նախատեսված է, որ պետական պահպանության ապահովումը 4 միլիարդ 38 միլիոն է դառնում, աճել է էականորեն։ Հիմա տեսեք, ըստ այս ցուցանիշների, եթե 18-19 թվականներին 11 պահպանության օբյեկտներ էին, արդեն 20 թվականից սկսած 10 պահպանության օբյեկտներ են։ Եթե համադրում ենք, ապա աճը բյուջետային 70%-ով աճ է ունեցել այս երկու տարիների ընթացքում։ Այդ 10-ի մեջ ամենայն հավանականությամբ երևի օրենքով նախատեսված ազգային ժողովի նախագահ, կառավարության ղեկավար, այս պաշտոնատարը ստացվում է, որ 70%-ով աճ եսրել ենք իրենց պահպանության ծախսերը։ Նման ցուցանիշը դժվար թե լինի, 70%-ով մենք աճ չենք ունեցել, իսկ հստակ թող պատասխանի ներկայացուցիչը պետական պահպանության, բայց ես հստակ ասում եմ ձեզ, նման աճ չկա։ Ընթացքում, եթե պետք է եղել գումարներ ներգրավել ծառայությանը իրականացնելու համար, կատարվել է, բայց դրանք ոչ թե հիմնական շարունակական ծախսեր են, այլ տվյալ պահի իրավիճակի ձելնելով։ Առաջի հարցը, որ դուք ասեցիք, այդ հարցի պատասխանը ձեզ տվել եմ, պարոն Մինասյան, ես կարիք չունեմ դրան մեկնաբանելու նամակով, իսկ երկրորդ հարցը այդ շների կենդանների հետ կապված… Պարոն Մինասյան, մեզ մնաց 2 րոպե, մնացածը արդեն գրավոր երևի ֆորմատով դուք հարաբերվեք։ Երկրորդ հարցի վերաբերյալ այդ կենդանների մասով ես խնդրեի ձեզ, եթե հարմար ժամանակ ունենաք, մեկ անգամ այցելենք հայ-վրացական սահման և տեսեք այնտեղ ինչ տեղանք է և ինչ են անում այդ կենդանները կամ մնացած շները։ Պարոն Հակոբյան, բոլորս էլ սովետական ֆիլմեր նայել ենք, հատկապես սահմանի մասին սերիալ կար, որտեղ ձիերել ենք տեսել, շներել ենք տեսել, լեռնային երկիր ենք և բոլոր հնարավորությունները էֆեկտիվ օգտագործման համար նախատեսված, տեխնիկական թե կենդանական պետք է կիրառվի։ Ես կարծում եմ, պարոն Աբրեմյան, ես հստակեցնեմ, չեք ուզում պարոն Աբրեմյանը հարցնել։ Մի րոպե, նախ կանոնակարգով 2 րոպե չի, խնդրում եմ ձեր ընդունված կանոնակարգը մի հատ նոր։ Դուք հիմա չեք ուզում պարոն Աբրեմյանը հիմա ես արձագանքել իրավունք։ Խնդրեմ, բայց պայմանավորվեցինք, որ արձագանքից գուցե հրաժարվենք, բոլորով ընդվորում։ Ոչ, դուք եթե առանձնանում եք, խնդրեմ առանձնացեք, որպես քարտուղար հանձնաժողովի անդամ, իմ իրավունքը շատ լավ գիտեմ։ Առանձնացեք ձեզ։ Հիմա տեսեք, դուք ասում եք, այդպեսի ցուցանիշ չկա, ես կարծում եմ ձերից ներկայացված բյուջեն։ 2018 թվական ծառայության կողմից մշտապես պահպանվող օբյեկտների թիվը 11, հատկացված միջոցը 2.5 միլիարդ։ Արդեն 20 թվականից, որ 10 է դառնում, 22 թվականին 10 պահպանվող օբյեկտ, մոտավորապես 4 միլիարդին ձգտող գումար, այսինքն 3900 քանիս։ Եթե այս հարաբերակցությունը վերցնում եք, 70%-ին է մոտենում։ Իմ պարզապես մելությունը։ Ես կարաչարկեմ ձեզ, որպեսզի դուք այս բացվածքը կամ բացատրությունը առանձին ներկայացնեք։ Իսկ ինչ վերաբերում է կենտաների, ես չեմ ասում, թե ինչու է այդպես, ես ասում եմ անհրաժեշտությունը ներկայացվի, էլ ինչ կենդանի։ Անհրաժեշտության բնականաբար չեն։ Մենք կենդանի ենք պահում ընդեղ։ Լավ, պարոն Մինասյան, պարոն Աբրամյան, խնդրեմ։ Պարոն Աբրամյան, խնդրեմ։ Տվեցիք ձեր հարցը, խնդրեմ, նաև արձագանքեցիք։ Ի տարբերություն